Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Քանի գյուղատնտեսության մասնագետ ճանաչում եմ, բոլորին այդ հարցը տվել եմ, ասել եմ, օրինակ, մենք կարող ենք ինքնուրույն աճեցնել այն քանակությամբ հացահատիկայինները, որոնք որ մեզ պետք են, մարդիկ նույնիսկ հրաժարվում են այդ թեման քննարկել, ասում են, գիտես, ժամանակակից աշխարհում ազատ շուկայական հարաբերությունների պայմաններում դա ուղղակի պետք չի, որովհետև եկեք մենք աճեցնենք ավելի թանկ բաներ, իսկ այդ հացահատիկը սկսենք ներմուծել։ Դե գյուղատնտեսներին իրանց է պետք աճեցնել, հասկանում ես, որտեղ նույնիսկ քննարկելը, չէ, որտեղ խոտ են։ Հասկանում ես, մարդը եթե չի հասկանում, հասկացան գյուղատեսես, բայց չտեսնել, որ դու պատերազմի մեջ ես գտնվում եւ դու ավտոնոմ պետք է մանավանդ որ մենք դա տեսել ենք մեր աչքով, երբ էինք մենք խնդրում, որ թուրքերը ճանապարհ բացեն, որ Եվրամիությունից այդ ծորեն օգնությունը գահասնի։ Սիրիան եթե մեզ չօգներ, մենք սովից սատկելու ենք պատերազմի ժամանակ, որովհետեւ մենք սեփական ռեսուրսներ չենք ստեղծել։ Հա, եւ Ասադը մեզ օգնեց, եւ մենք պետք է հավեր շնորհակալ լինենք Ասադին եւ իր ընտանիքին։ Խոսքը հոր մասին է, հավես ասում։ Այո, հոր մասին է խոսքը, հա։ Հա, հիմա մենք պատերազմի երկիր ենք։ Այդ նույն ձևով կարելի ասել, ինչն է պետք մեզ ռազմաշնաբերություն, նույն ձևով մեր գեներալներն են մտածում։ Այնը ռուսները մեզ տալիս են։ Ինչ տարբերություն է։ Այդ այդ երկու մտածողությունը նույն մտածողությունը, իսկ երկուսն է խոտային խոտ, մարդը եթե ինքը խոտ է, տենց է մտածում։ Հա։ Այսինքն չի հասկանում, որ դա պատերազմ է։ Հա, այսինքն հասկանալ է, հա։ Հիմա մենք դες խնդիր ունենք։ Մենք դες խնդիր ունենք, այսինքն մենք պետք է մեզ ապահովենք եւ ռազմաշնաբերությունով եւ սնունդով։ Որովհետեւ սերքսը իր այդ կապած են, որովհետեւ զինվորին եւ զենք ես տալի, եւ սնում ես։ Եթե որևէ մեկը դրանից չես տալի, զինվորը չկա։ Դուք կիմանաք, Կարեն, ձեր թեման է, այդպես շատ եք ուսումնասիրել։ Այս Սինգապուր օրինակ, պարենային անվտանգության հարցը ոնց է լուծում։ Երևանի չափ կղզի է փոքրիկ, որտեղ այն ինքը այդ ամեն ինչ աճում։ Դուք գյուղատեսություն կազեզ ասեմ։ Սինգապուրում։ Հա, շատ փոքր։ Դե դժվար է խոսալ մի երկրի գյուղատեսության մասին, որը որ Երևանի չափ է, ունի 5 միլիոն բնակիչ, ինքը ամբողջությամբ դե բարձր շենքերով ծածկված է, բանա։ Մի փոքր գյուղատեսյունի, մի փոքր, բայց բան, ինտենսիվ եւ գիտակար, գիտատար, այսինքն նրանք աշատ ուսումնասիրում են հա գյուղատեսական բաները։ Հա, այնտեղ ուրիշ է խնդիրը։ Օվկիանոս է, 4 կողմից բաց է, կողքի բոլոր երկրները գյուղատեսական են։ Հա։ Պատերազմի մեջ չես ուղակի, բայց անգամ մտել այդ ժամանակ Սինգապուրի բանակը այսօր աշխարհի ամենահզոր բանակներից մեկն է։ Հա, Սինգապուրի ռազմաշնաբերությունը այսօր ամենաուժեղ ռազմաշնաբերություններից մեկն է։ Մենք իրancs-ը շփվում ենք այդ առումով։ Սինգապուր տեխնոլոգի ընկերությունը Հայաստանում ստորաբաժանում ունի։ Հա, այդ ավտոմատ կրակող սարքերը, որ դրանցից մեկը ստորաբաժանում ունի, երկուսն էլ կոնտրակտներ ունեն։ Ոտը այդ Սինգապուր տեխնոլոգիան բաժանված է մի 40 ընկերության, իրանց հիմնական ռազմաշնաբերությունն է, դա կազմված մի ընկերություն բաժանված է մի 40 Սինգապուր տեխնոլոգի նավի, այսինքն նավերով զբաղվող, նավատորմով զբաղվող, բան, Air Force, չգիտեմ, մեսյան, Electronics, բան, եւ այլն, էլի։ Հա, հիմա այդ հզորագույն ռազմաշնաբերությունը, հզորագույն։ Հա, ու այդ մարդիկ հասկանում են, որ ես է իրանց պահող։ Հա, որովհետև եթե այդպես չլինի, իրանք ոչ կարող են բիզնես հրավիրել, որովհետև ողջ երկիրը կթողի դու բիզնեսը կհրավիրես, կչաղանաս, կչաղանաս, հետո Թաթոք խփի կվերցնի սա։ Նույնը Շվեյցարիանն է, չէ՞, սկզբունքս բոլորի մոտ նույնն է։ Այսինքն ռազմաշնաբերությունը համար առաջի տեղում, ռազմական պատրաստությունը առաջի տեղում, նույնը Սինգապուրում։ Բոլորը գնում են անընդհատ վերապատրաստման, անընդհատ։ Հա, մինչև է, բան 60 տարեկանը գնում են վերապատրաստման։ Այս նույն խնդիրն է։ Հիմա երբ որ մենք վերադառնում ենք տնտեսության, ապա ակնհայտ է, որ խնդիրը դա ռազմաշնաբերությունն է, ռազմաշնաբերությունը եւ իրեն իր թելադրող խնդիրները։ Այդտեղ ռազմաշնաբերությունը թելադրելու է ոչ միայն էլեկտրոնիկա, ոչ միայն ծրագրավորում, ոչ միայն լազերային տեխնիկա, ոչ միայն եւ այլն, նա թելադրելու է նաեւ բիոտեխնոլոգիա, նա թելադրելու է քիմիա, չէ՞, պայթուցիկ պետք է արտադրես եւ այլ եւ այլ։ Այսինքն ամբողջը դա կառուցվելու է ռազմաշնաբերության շուրջ,
որը թույլ է տալու, որպեսզի մենք կարողանանք լինել արտահանող երկիր եւ ռազմաշինաբերությունում եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտում, եւ երրորդը թույլ է տալի ողջ մնալ, որովհետեւ մենք կարողանալու ենք պաշտպանել մեր սեփական զենքով։ Ամփոփելով, որքան էլ այսպես տհաճ չլինի սա բարձրաձայն ասելը, բայց բոլոր այն երկրները, որոնք անցել են արագ մոդեռնիզացիայի փուլ, մի սերնդի ընթացքում տարածիորեն, այնտեղ դա արել է պետությունը ուղղակիորեն մասնակցելով այդ ամեն ինչին, հատկապես եթե մենք ասում ենք տեխնոլոգիական ոլորտին, այ դուք Սինգապուրի մասին ասեցին խոսել, Սինգապուր, Հարավային Կորեա, Թայվան, հա, Մալազիա, այն երկրները, որոնք ունեցել են կայծակնային տեխնոլոգիական ինդուստրիալ աճ, այնտեղ պետությունը խաղացել է որպես լիարժեք, նույնիսկ հին եվրոպական ավանդական, հա, գերտերությունները տեխնոլոգիական, իրենք սկսել են դառնալ տեխնոլոգիական գերտերություն պետության ուղղակի մասնակցությամբ։ Քաղաքականություն է եղել, քաղաքականություն է եղել, Անգլիայի մեղլա քաղաքականություն։ Անգլիայի Bank of England առաջին հիմնադիրն ու փայատերը թագավորական ընտանիքն է եղել, թուղթը բարաթը մինչև այսօր պահվում է։ Բոլոր տեղերում, որտեղ կա, որը իդեպ ստեղծում էին նավատորմ սարքելու համար, փող դրամերը նավատորմ։ Գերմանիան ոտի կանգնացրեց 20 տարվա մեջ, հա, ունենալով պետական արդյունաբերական քաղաքականություն, որտեղ Գերմանիան չկար, ինքը ջնջած էր երկրագնդի երեսից, այդ բոլորը։ Համարյա մերպես։ Շատ ավելի վատ, շատ ավելի վատ, որովհետև ինֆրաստրուկտուրան ոչնչացված էր, այն գործարանները, որը կային, կամ Ամերիկա կայարանով գնում եք այդ ինդուստրիալ հատվածով Հայաստանի, ճիշտ տպավորություն այնպիսին է, ինչպես Դրեզդենում քայլես 44 թվականին։ Հա, մոտավորապես, հա, բայց Ադենաուերը իր վրա վերցրեց, եւ մարդ, որին, որ եւ ֆաշիստներն էին նստացրել, եւ հետո պատերազմից հետո էին նստացրել, հասկանում եք, ամերիկացիներն էին նստացրել, հետո անգլիացիներն էին նստացրել իրանց օկուպացիայի բանի ժամանակ, եւ վերջապես այդ մարդը, բան, տեսավ, որ այդ միակ մարդն է, այսինքն միակ մարդն է, որ կարա էս երկին տեր կազմի, որտեղ երկին տեր չկազմես, ինչեր ասես կարող կատարվել, ճիշտ է, դու գրավել ես, ոչնչացրել ես, բայց եթե տեր չկազմես, այդ երկիրը հայտարար, բան էր, հայտարար վիճակի մեջ էր, ու կարար ինքը որտեղ ասես դառնալ հրոսակախմբերի, հա, բան, պատերազմ իմացող, կարկարվել իմացող ժողովուրդ, որը սոված է, հա, բան, հա, եւ վերջապես անգլիացիները ստիպված տեսան, որ իլ մարդ չկա, որը գա, ասենք, այս երկրում տեր կազմի, հա, ու Ադենաուերը դուս եկա փողոց ժամը 7-ին, ասես բոլորս 7-ին գնում են գործի, հա, ի՞նչ գործ, ի՞նչ բան, նույնիսկ գործազուրկները, հա, բոլորը գործազուրկ են, գործարաններ չկա, առաջերդին սկսում են քարեր հավաքել, շենքերը հավաքել, մեր քանդալ շենքերի քարերը հավաքել, հետո շենքերը վերականգնել, ես հիսա գործա, մի փոր հացով, հա, պետությունը բերում է էփած ճաշը, հա, ու քանի որ բոլորը սոված ենք ու այդ էփած ճաշի կարիք ունենք, մենք այդ ճաշը ուտում ենք ու մեր պետությունը քար առ քար վերականգնում ենք, հա, դրանով է Գերմանիան, այսօր է Գերմանիան։ Այդպես մի փոր հացով Հայաստան Իրան երկաթուղի կարողանանք սարքել, ինչ եք կարծում, եթե այդպիսի նպատակադրում լինի պետական հստակ քաղաքականություն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։